Այս տեսանյութում մենք խոսենք ռացիոնալ թվերի մասին։ Ռացիոնալ թվեր են այն թվերը, որոնք կարող են ներկայացվել երկու ամբողջ թվերի հարաբերության տեսքով։ Օրինակ, ռացիոնալ թվեր են բոլոր ամբողջ թվերը, որովհետև դրանցից յուրաքանչյուրը կարող է ներկայացվել երկու ամբողջ թվերի հարաբերության տեսքով։ Այ օրինակ 1-ը, որը ամբողջ թիվ է, համարվում է նաև ռացիոնալ թիվ, որովհետև այն կարող է ներկայացվել այսպես՝ 1-ը բաժանած 1-ի։ Կամ կարող ենք ասել -2-ը բաժանած -2-ի, սա նույնպես հավասար է 1-ի։ Կամ սա կարող ենք գրել 10000-ը, 10000-ը բաժանած 10000-ի, որը նույնպես հավասար է 1-ի։ Այսինքն 1-ը ռացիոնալ թիվ է, որովհետև այն կարող է ներկայացվել երկու ամբողջ թվերի հարաբերության տեսքով։ Լավ, -7-ը նույնպես ռացիոնալ թիվ է, որովհետև այն կարող են գրել այսպես. այն հավասար է -7 բաժանած 1, կամ որը նույն է, ինչ որ 7 բաժանած -1, սա էլ հավասար է 14 բաժանած -2։ Այսինքն մենք տեսանք, որ -7-ը նույնպես ռացիոնալ թիվ է, որովհետև այն կարող է ներկայացվել երկու ամբողջ թվերի հարաբերության տեսքով։ Այստեղ, երբ որ մենք -7 մեկերորդի համարիչն ու հայտարարը բազմապատկենք -1-ով, ապա կստանանք 7 -1-երորդ, կամ որը նույն է, եթե այս մեր երկրորդ կոտորակի համարիչն ու հայտարարը բազմապատկենք 2-ով, կստանանք 14 -2-երորդ, որը նույն է ինչ որ -7-ը։ Լավ, իսկ ինչ կարող ենք ասել այն թվերի մասին, որոնք ամբողջ թիվ չեն։ Այ օրինակ ենթադրենք, մենք ունենք 3.75։ Այսա մենք կարող ենք գրել 375 100-երորդ, կամ որը նույն է, ինչ որ 750 200-երորդ։ Ես համարիչն ու հայտարարը բազմապատկեցի 2-ով այստեղ։ Եվ մենք կարող ենք ասել նաև, որ 3.75-ը նույն է, ինչ որ 3.34-ը, այսպես, և սա էլ հավասար է 15/4, այստեղ 4 անգամ 3 հավասար է 12, 12-ին գումարած 3 հավասար է 15, ուրեմն սա կարող են գրել, որ հավասար է 15/4, հավասար է 15/4, կամ որը նույն է, ինչ որ -30, -8/8, մենք այստեղ համարիչն ու հայտարարը բազմապատկում ենք -2-ով։ Ուրեմն տեսանք, որ 3.75-ը նույնպես ռացիոնալ թիվ է, որովհետև այն կարող է ներկայացվել երկու ամբողջ թվերի հարաբերության տեսքով։ Լավ, իսկ ինչ կարող ենք ասել պարբերական 10-որդական կոտորակների մասին։ Արի հիմա քննարկենք ամենատարածված օրինակը։ Այստեղ ունենք 0.33333 եւ այդպես շարունակ, որը նույն է, ինչ որ 0.3-ը պարբերությունում, այսպես։ Սա հավասար է 1/3։ Մենք սա արդեն գիտենք, եւ մենք կարող ենք ասել, որ 0.3-ը պարբերությունում թիվը ռացիոնալ թիվ է, որովհետեւ այն կարող է ներկայացվել երկու ամբողջ թվերի հարաբերության տեսքով։ Եվ նույն կերպ 0.6-ը պարբերությունում պարբերական 10-որդական կոտորակը նույնպես ռացիոնալ թիվ է, որովհետեւ այն հավասար է 2/3-ի։ 2/3։ Լավ, հիմա դու կարող ես ասել, որ եթե ամբողջ թվերը ռացիոնալ թվեր են, կոտորակները ռացիոնալ թվեր են, եւ նույնիսկ պարբերական 10-որդական թվերը ռացիոնալ թվեր են, ապա որ թվերն են ոչ ռացիոնալ եւ արդյոք կան այդպիսի թվեր։ Իհարկե կան։ Մենք այդպիսի թվերին անվանում ենք իռացիոնալ թվեր, եւ պարզ է դառնում, որ մաթեմատիկայում ամենահայտնի թվերը իռացիոնալ թվեր են։ Այ օրինակ այստեղ ես ընտրել եմ ամենահայտնի իռացիոնալ թվերը։ Այ օրինակ π-ն, որը մենք օգտագործում ենք շրջանի մակերեսը գտնելու համար, իռացիոնալ թիվ է, եւ նույն կերպ ն, այն իռացիոնալ թիվ է, որովհետեւ այն անվերջ շարունակվում է, բայց պարբերական չէ, որովհետեւ մենք չունենք այնպիսի պահ, որից սկսված մեր թիվը կրկնվի։ Քառակուսի արմատ 2-ը նույնպես իռացիոնալ թիվ է, եւ նույն կերպ ֆին, կրկին ամենահայտնի իռացիոնալ թվերից է։ Հիմա քեզ կարող են այս իռացիոնալ թվերը շատ անծանոթ թվալ եւ քեզ թվա, որ դրանք այդքան էլ շատ չեն, բայց իրականում մենք շատ իռացիոնալ թվեր ունենք եւ ընդ որում դրանց թիվն անվերջ է։ Յուրաքանչյուր երկու իռացիոնալ թվերի մեջ գոյություն ունի ամենաքիչը մեկ հատ իռացիոնալ թիվ, եւ իռացիոնալ թվերը իրոք շատ տարածված են։
մենք իրացիոնալ թիվ կարող ենք ստանալ, օրինակ, եթե ինչ որ ռացիոնալ թվի գումարենք իրացիոնալ թիվ։ Օրինակ 2-ին եթե գումարենք արմատ 2, կստանանք իրացիոնալ թիվ։ Եվ նույն կերպ, եթե մենք ինչ որ իրացիոնալ թիվ բազմապատկենք ռացիոնալ թվով, կրկին կստանանք իրացիոնալ թիվ։ Այսպիսով իրացիոնալ թվերը շատ-շատ տարածված են, եւ դրանք մեծ գործածություն ունեն մաթեմատիկայում։ Հուսով եմ այս տեսանյութի օգնությամբ դու հասկացար, թե որոնք են իրացիոնալ եւ ռացիոնալ թվերը։ Այսքանը։